Հաջողված օրվա մեկնարկը սկսվում է առավոտից։ Մենք բոլորս առավոտյան, երբ որ արթնանում ենք, առաջին հերթին փորձում ենք նախաճաշել։ Դրա համար մենք պետք է ճիշտ ծնվենք։ Այս անգամ մենք որոշել ենք նախաճաշը պատրաստել մեր ձեռքերով, որի ժամանակ կօգտագործվի կենցաղային տեխնիկա, կփորձենք լուսաբանենք տեխնիկան, թե ինչպես պետք է այն օգտագործել։ Ընտրել ենք առաջին հերթին հացթուխը։ Ընտրել ենք հացթուխ Kenwood ֆիրմայի, որի մեջ եւ կփորձենք պատրաստել այսօր հարմ հաց։ Նախ եւ առաջ պետք է ներկայացնեմ հացթուխը, որը իր մեջ պարունակում է այսպիսի մի տարախ, որտեղ թխվում է հացը, այսինքն ողջ խմորման գործընթացը տեղի է ունենում այս ամանի մեջ։ Ուշադրություն դարձնենք խառնող թևիկին, որը ամրացվում է տվյալ տարայի ներքևի մասում։ Ահա, տեղադրենք տարան հացթուխի մեջ։ Հացթուխի մեջ տեղադրելուց հետո պետք է խառնենք բոլոր բաղադրիչները։ Դրա համար մենք առաջին հերթին պետք է վերցնենք ջուրը։ Նախ ասեմ, որ սարքը իր մեջ պարունակում է նմանատիպ փոքրիկ տարա, որտեղ գրամներով եւ միլիլիտրերով նշվում է, թե ինչքան ջուր պետք է վերցնենք։ Տվյալ բաղադրատոմսի մեջ պատրաստում ենք սովորական սպիտակ հաց, բաղադրատոմսի մեջ ուրեմն պետք է վերցնենք գոլ ջուր 320 միլիլիտր տարողությամբ։ Տարայի վրա նշումը կա։ Ընտրեցինք 320 միլիլիտր ջուր, մտցնում ենք անպատասխան տարայի մեջ։ Այնուհետև պետք է ձեռքի տակ ունենանք արևածաղկի ձետ, խմորիչ, և շաքարավազ։ Նախ եւ առաջ հարկավոր է 2 ճաշի գտա լցնել ձեթ։ Ինչպես ընտրենք օգտվել տվյալ սարքից, որը նույնպես հետեղված է տվյալ հավաքածուի մեջ։ Այստեղ նշված է ճաշի գտալի եւ թեյի գտալի համար նախատեսված տարածք։ Տարածքը ընտրում ենք շարժելով այս հատվածը։ Ահա, մենք հիմա ընտրել ենք ճաշի գդալի տարողությունը։ Պետք է լցնենք 2 ճաշի գդալ ձեր։ Այնուհետև պետք է լցնենք խմորիչը։ Բայց քանի որ մենք պետք է ընտրենք արդեն թեյի գդալը, դրա համար հարկավոր է մաքրել արևածաղկի ձեթից գդալիկը փոքրիկ և ընտրել խմորիչը։ Մենք խմորիչը պետք է լցնենք 2 թեյի գդալ, դրա համար փոքրացնում ենք գդալի չափը, ահա, և 2 գդալ ավելացնում ենք խմորիչ։ Խմորիչը ավելացնելուց հետո պետք է ավելացնել շաքարավազը 2 թեյի գդալ։ Եվ բնականաբար աղ։ Աղ ավելացնելուց հետո մենք պետք է ավելացնենք ալյուրը, որը մենք ունենք արդեն նախապես
կշռված էլեկտրոնային կշերտի մեջ 600 գրամ։ 1 կիլոգրամ, մենք պատրաստում ենք այսօր 1 կիլոգրամ տարողությամբ սպիտակ հաց, եւ պետք է նրա մեջ ավելացնենք 600 գրամ ալյուր։ Քաշը ընտրված է, եւ ալյուրը ավելացնում ենք վերջ։ Հիմա հարկավոր է գործի դնել սարքը։ Տեսեք, այստեղ սարքը ունի 3 չափի հաց, 3 չափի կամ քաշի հաց թխելու հնարավորություն։ 500 գրամ, 750 գրամ եւ 1 կիլոգրամ։ Դրա համար, երբ որ միացնում ենք սարքը, առաջին հերթին մենք պետք է ընտրենք հացի քաշը։ Կոնկրետ մենք այսօր պատրաստել ենք 1 կիլոգրամ քաշով հաց։ Այնուհետև սարքի վերևնամասում նշում կա, որ հացի կարմրության մասին, հա, 3 տարբերակ կա՝ սպիտակ, քիչ կարմիր եւ ավելի կարմիր։ Ահա։ Ընտրեցինք միջին կարմրության հաց։ Այնուհետև պետք է ընտրենք ծրագիրը։ Ծրագիրը ընտրելու համար մենք ընտրում ենք առաջին ծրագիրը, սպիտակ հացի համար նախատեսված ծրագիր, որը տևում է 4 ժամ 20 րոպե։ Սակայն պետք է նշեմ, որ հացթուխը ունի նաև կարճ ծրագիր, որի ժամանակ պատրաստում եք 500 գրամանոց հաց 59 րոպեի ընթացքում։ Ահա, տալիս ենք մեկնարկը, որպեսզի սկսվի հացի պատրաստման գործընթացը։ Ասեմ, որ սարքում մենք ոչ մի միջամտություն սարքին չենք կատարում, ընտրելով ծրագիրը միացնում ենք ոճակը եւ հացը սկսում է ինքը իրան խառնել, խմորել, թխել, որից հետո մենք կտա ազդանշան, որ հացը պատրաստ է։ Թողնենք հացթուխը եւ անցնենք մեր հաջորդ գործողությանը։ Մենք քան միջև պատրաստ լինի հացը, մենք պետք է պատրաստենք նաև այսօր կոկտեյլ, այսինքն ֆրեշ։ Ֆրեշ պատրաստելու համար ընտրել ենք Kenwood ֆիրմայի բլենդերը, որը եւ այսօր օգտագործենք։ Նախ պետք է նկատենք, որ բլենդերը ունի ապակյա տարապ, այսինքն այն պատրաստված է ապակուց, որը մեզ հնարավորություն է տալիս վարել տվյալ տարայում և սառուց, և տաք, և սառը կոկտեյլներ, բյուրեներ։ Ահա, այնուհետև պետք է նկատենք, որ ներքևի մասում ամբողջը մետաղական է։ Ամբողջը մետաղական է և հատուկ դանակներ ունեն հատուկ ձև սառույցը կոտրելու համար։ Ուշադրություն դարձնենք փականին, որը փակվում է հերմետիկ։ Այդ ռեզինի հատուկ ելունդների միջոցով սարքը փակվում է հերմետիկ։ Վերևնամասում տեղադրված է փականը հնարավորություն է տալիս գործողության ընթացքում, այսինքն կոկտեյլ, ֆրեշ, պյուրե պատրաստելու ժամանակ վերևից ավելացնել ինգրեդիենտներ։ Մենք սա ընթացքում ձեզ ցույց կտանք, թե ինչպես կարելի ավելացնել հատապտուղներ եւ մնացած ուրիշ մթեր։ Տեսեք, տեղադրում ենք սարքը։ Սարքը տեղադրելու համար գործընթացը բավականին հեշտացված է, այսինքն պտտելու կարիք չկա, այն միանգամից նստում է իր տեղը։ Ահա, հիմա այսօր մենք որոշել ենք պատրաստել կոկտեյլ կամ ֆրեշ նարնջից։ Դրա համար մենք պետք է ընտրենք սառույց, վերցնենք սառույցը, ավելացնենք բլենդերի մեջ, այնուհետև երևազարկենք նարինջը,
եւ ավելացնենք տարայի մեջ։ Նույն գործընթացը մենք կարող ենք կատարել նաեւ ձերքի համար նախատեսված բլենդերով, սակայն մենք այսօր պատրաստենք այս մյուս բլենդերի մեջ, որը որ ավելի արագ է պատրաստում։ Ավելացնենք մի փոքր ջուր։ Եվ ցանկության դեպքում կարելի ավելացնել նաև շաքարավազ, որից մենք այս անգամ կխուսափենք։ Հիմա, քանի որ ընտրել ենք սառույց եւ նարինջ, ապա մենք պետք է ընտրենք սառույցը հարելու ռեժիմը, որպեսզի սկզբից կոտրենք սառույցը։ Ահա, չի սարքը միացնենք։ Ընտրեցինք սառույցը կոտրելու ռեժիմը։ Սառույցը կոտրելուց հետո մենք արդեն ընտրում ենք հատուկ նախատեսված կոկտեյլի համար կամ ֆրեշի համար նախատեսված ռեժիմը եւ փորձում ենք հարել այդ ռեժիմի տակ։ Որ աշխատանքը հանդիս պայմաններում ասեմ որ սարքը ունի նաեւ պյուրեի համար նախատեսված եւ տարբեր սոուսների համար նախատեսված ծրագիր։ Վերջ, մեր կոկտեյլը պատրաստ է, հարկավոր է այն լցնել բաժակի մեջ։ Եվ մատուցել։ Սակայն մենք այսօր նաև մեր թխված հացից պետք է պատրաստենք սենդվիչներ։ Ասեմ, որ Kemut ֆիրմայի այս բլենդերը կարելի է նվանալ այս հատվածը, ապակուց պատրաստված հատվածը կարելի է նվանալ նաև աման նվանալու սարքի մեջ։ Խնդրեմ, մեր կոկտեյլը պատրաստել, մատուցենք կոկտեյլը, միջև պատրաստ կլինեն մեր սենդվիչները։ Ահա, արդեն պատրաստ է մեր հացը, որը մենք հիմա հանելու ենք ջեռուցից, հացթուխա սարքի միջից, ահա, հացը պատրաստ է, տեղափոխենք, թողնենք փոքրինչ սարքի։ Հիմա հարկավոր է օգտագործել սլայսեր, որով մենք կփորձենք մանրացնենք հացը։ Ընտրում ենք սլայսերի հաստությունը, թե ինչ հաստության հաց պետք է մենք ստանանք սենդվիչներ պատրաստելու համար։ Ահա։ Հարկավոր է 4 շերտ, որը մենք արդեն ունենք։ Խնդրեմ, արդեն պատրաստված 4 սլայս հացը։ Ահա, հիմա մենք պետք է օգտագործենք սենդվիչ պատրաստող սարքը, որը ընտրված է Raymond ֆիրմայից։ Սարքը բավականին հաջողված է, ուրեմն ասեմ, որ սարքի մեջ ներառված է 3 տեսակի ծածկույթ հարթություն, այսինքն եռանկյունի կտրված բուտերբրոդների համար, շաուրմայի համար եւ սարքի մեջ տեղադրված է նաեւ վաֆլի պատրաստելու համար շերտեր։ Սարքի բոլոր հատվածները փոխվում են, կարող են տեղադրել վաֆլու համար նախատեսված, շաուրմայի համար նախատեսված եւ համբուրգերի համար։ Համբուրգեր պատրաստելու համար հարկավոր է հանել նախատեսված բոլոր մթերքները,
հեռու։ Ահա։ Ինչ սառնարանը։ Так. Ընտրում ենք արդեն, վերցնում ենք արդեն շերտացված պանիրը։ Վերցնում ենք հաջորդ։ Եվ այսպես տեղադրում ենք սենդվիչ պատրաստող սարքի մեջ։ Այդ ձևը կատարում ենք երկրորդը։ Հիմա փակում ենք սենդվիչի սարքը։ Ինչ պատրաստ կլինի սենդվիչը։ Վերցնենք պամիդորի կտրատել բարակ շերտով։ Եվ հազարաթերթիկի տերևներ ձևավորման համար։ Մենք ավելի արագ պատրաստեցինք։ Ահա, արդեն պատրաստ են նաև մեր սենդվիչները։ Ընտրեմ, հիմա մնում է գեղեցիկ մատուցել։ Մատուցում ենք գեղեցիկ այսպիսի ափսեների մեջ, որը նաև մենք ունենք VLV սրահներում, ունենք նաև սպասքի լայն տեսականի։ Ընտրեմ, մեր սենդվիչները պատրաստ են և հարկավոր է այն մատուցել։ Կարծում եմ, որ այսպիսի գեղեցիկ նախաճաշի հետ օրը կդառնա նաև գեղեցիկ և կունենա հաջող ավարտ։ Ձեր հետ էր Վարդանը VLV խանութների ցանցից։